Թեև արդար ընկնի նորից պիտի կանգնի, թեև 7 անգամ էլ ընկնի պիտի կանգնի։ Եթե նույնիսկ ասում է չարը վրաս հարցակի, նորից իմ հայացքս քեզ թող փնտրի, թեև ընկնեմ պիտի կանգնեմ։ Ուրեմն ժամանակը տանք մեր եղբորը, գոգոր եղբորը Տեր իրեն միտքը հիշողություն արթնացնի, որպեսզի եղբայրը կարողանա իսկապես կատարյալ իր ամբողջ հիշողության վկայությունը մեզ բերել։ Լսենք վկայությունը։ Խաղացում քու եղբայրներ, դու գիտեք, որ դուք երաներ եք։ Խոսքս վերաբերում են հոգիները, որոնք անարածով են պաշտում տիրոջը։ Փակ մեր տիրոջը, մեր Տերը կենդանի է, ու մեր Աստվածն է, մեր փրկիչ Աստվածն է։ Ասեմ, որ շատ դժվար է իմ համար խոսալը հիմա, որովհետև այդ հիշողությունները ավելի շատ դժվար վիճակի մեջ ակցում, բայց ոչինչ, ես գրել եմ թղթի վրա, ինչ-որ պետք է ձեզ հաղորդեմ։ Ասեմ, որ 49 օր կոմայի մեջ էի, ու տանջանքների մեջ էի, այսինքն ասած ավելի շատ տանջանքների մեջ էի, վերջին ժամանակները մենակ տիրոջ լույսը հանդիպելուց հետո որոշ մխիթարություն ապրեցի ու զգացի երանելիությունը։ Աստված ձեզ շատ շատ լավ ճանաչում է, բոլորի տանխադիր Տերը, բայց նաև ասեմ, որ սատանան է ձեզ լավ ճանաչում։ Ու ես գտնվում էի երկու հարվածների մեջտեղ, ասենց կարամ ասեմ, ոչ դրախտում եմ եղել, ոչ դրատիժողկում եմ եղել, եղել եմ մեջտեղը, այսինքն ճանապարհի վրա, ասենց ասած կարամ ասեմ, հակառակորդը շատ էր տանջում, երբ որ աչքերս փակում էի, նույն տանջանքների մեջ էի, որովհետև շատ էր ինձի տանջում այդ վիճակը, բայց որ աչքերս բացում էի, միանգամից ցավերի մեջ էի, նորից էի տանջվում, երկու տանջանքները ոնց է մի սենց մի տանջանքի ցելում եմ, իսկ տանջանքի մեջ էին գնում, բայց մարմնական ցավերը այդքան ցավալի չէր, ինչքան հոգևոր տանջանքներ, որ ինձի հակառակորդը բացեբաց տանջում էր։ Ինքը հոգևոր տանջանքներ էր ինձ անում, հոգևոր վիճակի մեջ էր, որովհետև շատ դժվար է պատկերացնել այդ ամեն ինչը, որ ես ապրել եմ այդ ամեն ինչը ու դժվարանում եմ այդ ամեն ինչը, կարողանում ձեզի բացատրել, ունես ոնց որ պետք է ձեզ բացատրել։ Սատանան ամեն ինչ անում է, որ սպանած լինի, ոնց որ ասած, ոնց որ վերացնի քեզ, էլի ինձ ամեն ինչ անում է, որ քո հոգևորությունը մեջից հանի, չնայած ես այդ վիճակում, այդ վիճակում, որ դու ընկնում ես, հոգևորությունը չի զգացում քո մեջ, դու մտածում ես, ոնց որ մի անգամ քո մասին ես մտածում, ու դու ես ու քո վիճակը, ու մտածում ես, թե ինչ պետք է լինի, որովհետև վախ կա մեջդ։ Օրինակ, այդ վկայությունը ասեմ, որ ոնց որ Երևանում էի, պատկերացնում եմ, Երևանում էի, ու Սատանան ինձ ասում է, ինչի պատերազմ չես հետում, ասում է, գնա հերոս դառնա, ասում է, այդքան բանը ճիշտ է ասում, չէ, բայց դրանից հետո ասում է, դու գնա, ես քեզ գնաս կօգնեմ, դու կմեռնես, ասում է, այնտեղ արդեն բան ես լինում, էլի, արդեն չգիտեի, ոնց որ մահվան մեջ մահ էի մանգալի, որովհետև ինքան էր տանջում հոգեպես, որ արդեն չէի դիմանում, բայց այդ վիճակում մահնել է շատ դժվար, ապրելը, չես է կարող մահանաս, որ ասում ես կտրվեմ նամ, ամեն ինչից դա հնարավոր չի, որովհետև ասում ես հավիտենական տանջանք, հետ այդ վիճակի մեջ այդ հավիտենական տանջանքը։ Տեսա մեր եկեղեցին կառնավալի մեջ, պարադի մեջ, սենց ասաց, մասկաներով որ կա, այդ վիճակը բոլորը անխիտ մեր եկեղեցի ծնդեին,
Ճանաչում եմ հանձնապես, բայց մասկաներով եմ բանում բոլորը։ Իմ քինս էր, իմ կողքը էլի մասկով էր։ Ու զարմանում եմ, ասում եմ, արդեն ի՞նչ մասկաներով էլի, ինչ մենք հոգևոր մարդ ենք, ինչա մասկաները դրած։ Բայց հետո միտք առա, իհարկե զարթնելուց հետո միտք առա, ինչի համար էր դերդ բոլորը ասում ինձ։ Փակ տիրոջը, որ գոնե ինձ բացեց այդ ամեն ինչը։ Այս կյանքի մեջ բացեց, եթե ես այս կյանքի մեջ այս բոլորը չունենայի, ապագայում ոչ մի լավ բան ինձ չէր սպասում, այսինքն երկինքը չէր բացի ինձ։ Ես դե որոշ բաներ գրել եմ, որը կարելի է ասել եկեղեցում, բայց մեծամասնությունը շատ անձնական էր, սատանային կապնում ինձ, կոնկրետ կապնում էր իմ ընտանիքին, իմ երեխաներին, որոնք ես չեմ կարել բոլորը բաները ասեմ, որովհետև դա հավուր ցավա իմ համար ու կոնկրետ իմ համար այդ բոլորը։ Ես գրել եմ հնդիկները, այդ հնդիկները ինձի ոնց որ տարա մի հատ պալատկայի մեջ գցեց, սենց պարկած էի կարավաթի վրա, կողքս մի հատ արձան էր, սենց գիտո կենթաների, գիտո մահացած ինչ-որ մի բան էր, բայց իրանք ինձ սպասում էին, իմ օդը կտրում էին, որ ես մահանամ, սենց դիմացած նստել էին իրանք, ասեմ չեմ կարամ շնչեմ, օդս խեղտվում է, իրանք ձեն չէին անում, ու ես խեղտվում էի այդ ընթացքում։ Ու իրանք հենապար ասում են ուրախանում են, ինչքան որ այսպես խեղդվում է, ոթ իրանք ավելի ուրախանում են։ Ու այն ժամանակ ես որ աչքս փակեցի, ինձ թվում է որ իմ կարծիքով որ մահվան մեջ ոնց որ մահանաս, ես այդ տպավորություն ունեի, ու աչքս բացեցի, տեսա արդեն այս կառավարտի վրա պարկած եմ։ Բայց դա շատ ցավալի է, որ դու զգում ես ինչ բան է մահը, որ ուզում ես մահանաս ու հակառակորդն է քեզի ստիպում, որ դու մահանաս, ավելի ճիշտ ասենք ասեմ։ Ցավալի է։ Ես այնտեղ որտեղ գտնվում էի, այնտեղ ես տիրոջ երեսը չէի կարող գտնել, այն ժամանակ այնպես մահա լինում, որ դու մենակ ես զգում, քեզ մենակ ես զգում ու դու մենակ ես, ու վախը քո մեջ է ու դատարկ վիճակում ես, ու զգում ես, որ ինչ-որ մի տեղից ինչ-որ մի բան է սպասում, բայց չկա ոչ մի բան քեզի օգնություն, կողքից ոչ մի օգնություն չկա քո համար, մենակ ես, լերի մենակ։ Ու այն ժամանակ ես հանդիպեցի Լույսին, այսինքն այն ժամանակ հանդիպեցի, երբ որ ես դուռը տեսա, որ դուռը տեսա, բազում ժողովուրդը սենց միլիոնավոր, միլիարդներով գնում էին, ու դուռը մեկ-մեկ սենց շեփորները հնչում էր, դուռը բացվում էր, որոշ մարդիկ մտում էին սպիտակ, այն սպիտակ բեզները հակած բան, ու նորից դուրը փաղում էր, ու մարդիկ նորից այնց միլիոններով, միլիարդներով այսենց գետի պես հետում էին, ու ես կանգնած է այն ժամանակ, ես Տերը խոսած իմ հետ այդ ժամանակ, այդ ժամանակ, երբ որ այդ հոսանքը գայս է, որ ինձի տաներ, որովհետև շատ ուժեղ էր հոսանքը, Տերը այն ժամանակ իմ հետ խոսած, ասեց, ուր ես գնում տղաս, ու այն ժամանակ ես ոնց որ կանգնա, ասենց ուժ հավաքեցի ու ավելի ոնց որ զարթնա այդ մոմենտ էլի, ասենց վախը, այդ վախը ոնց որ մեջից ամեն ինչ մնաց, բայց վախը ոնց որ մեջից դուրս եկավ, ու այդ պոպայից արդեն իմ մոտ երաներություն սկսավ, կարամ ասեմ, որովհետև ոնց որ տիրոջ լույսը իմ հետ կողքին էր ու ասում էր, ես քեզ չեմ թողա, դու միշտ իմ հետ կլինես։ Հետո հակառակորդը անընդհատ ոնց որ գալիս էի կենդանին էի, անընդհատ ոնց որ գալիս էր լուսամուտից նայում էր, ես սենց միած սենյակի մեջ որտեղ ապակի էր, ապակիների դիմացը այդ նրսերը, բաները, բժիշկներն էին նստում միշտ, ու ինքն էլ ընդեղ էր միշտ, ասենց լուսամուտից աչքը ես բացում էի, ասում էի գոնե ես պահ կարող իմ կյանքում երազ լինի, ես չտենամ այդ պահը, բայց այդ պահը ես նորից տենում էի, նորից դրան տենում էի, լուսամուտի առաջ կանգնած ինձ նայում, սենց աչքը չկրտած ինձ նայում, եթե ես սենց դաժե իմ ձեռները չէր աշխատում, որովհետև պարալիզացված էր իմ արմինս, երկու անգամ բան եմ արել, սիտս կանգնել է, հետո ինձ երկու անգամ պարալիզացած էր, ինսուլտ արեց, որ ես վիճակում եմ, ու ինքը որ նայում էր, որ ուզում էր ձեռս որ բարձրացնեն, խոսքի քոր էր գալի կամ բան եմ, չէ սենց, ինքը գալիս էր, մի անգամ ձեռս իջացնում էր ներքև, չէր թողում, որ շարժվի, կամ ինչ-որ այս ժամանակ այնց եղավ, որ ինձ որ թուբը դրել էին իմ բերանից մեջ, ես չէի կարող խոսայի, չէի կարող արտահայտվեի ոչ մի բան,
Պատկերացրեք, որ պարզացված վիճակում ես ու չես կարող խոսաս։ Սենյակը շոք է լինում, ահավոր շոք է լինում, կանդիցանը չէ իմաստում, հակառակը բերում են ավելի տաք բան էին վրա գցում։ Հետո կամ ցուրտ է լինում, հակառակը բերում են սառը ջրի ու ինչ-որ մի հատ ադյալ են գցում։ Ես որ բավարշե հակառակ պրոցես էր ամեն ինչ տեղի ունենում այդ մոմենտին։ Բայց Տերը պայծ, փակ Տիրոջս։ Վերջին խոսքը միշտ Տիրոջինն է, Հիսուս Քրիստոսին է։ Այդ արդեն ինձ ոնց որ ձեռ էին քաշել, այս բժիշկները բաները, հետո ավելի սոնակ ասի, որովհետև այդ 49 օրը որ կոմայի մեջ եմ եղել, հետ իմ համար միացած ակնթարթ էր, էլի։ Ես այդքան կարամ ասեմ, ցավ չեմ քաշել, հոգեբանական ցավը քաշել եմ ինձ որպես տանջվել եմ ու որպես մարմնավորց եմ քաշել, բայց նաև իմ հետ տանջվող եղի իմ ընտանիքը, իմ մտերիմները, որ գիշերցերեք աղոթքների մեջ են եղել ու իմ կարատը որ կար, կարատից վերջ այն բան է դրած, այն լվացքի մեքենաները այդպես այն աղացը ոլի մա, հիշում եք Երևանում կար լվացքի մեքենաները, որ սենց շորը խամում էր, հիշում եք, այդենց բայց երկաթից էր, այն գլանց է կոչում, այն ֆոտոյի ովոր սիրում են, գիտեմ իրան գլանց ինչ բան է, ու Սատան ասում էր, ֆոտո դիրսի ձեր մեջ ասում է, ասպես խամեմ ասում է, այդ քո մեջի ջուրը դուրս գալ, այն ժամանակ ես սեզոն հետո ասես, որ այդ ժամանակ ես ահավոր ուրաց վիճակում եմ եղել, սաղ մարմնի ջրերի մեջ եղել, ես երևում ինձ թվում է այդ պահին եղել, ու ես տան, ուզիմ սենց չարչարվում էի, որ իմ ոտերս մտցնել այդ գլանցի մեջ, էլի, սենց, ու ինքը սենց ավա ֆրցնում էր, բայց էլի ոնց որ զարթնա այդ մոմենտը, գիտեք ոնց, հա, եթե սենց մի բան պահ է լինում կյանքում, որ հիմա այս կյանքում ինչ կատարվեց, խոսքի տես, այդ ասեցի չէ, հնդիկի բարժար, որ սենց բանանում, հետո աչկս փակում էի, բացում էի, նորից ինչ-որ մի հատ ուրիշ բանի մեջ էին գնում, մի հատ ուրիշ ինչ-որ բաների մեջ էի, հասկանում ես, հա, վիճակի մեջ էի, հիմա սկսում էր այդ մի տանջանքը պրծան էր, սկսում էր ուրիշ տանջանքը, այսին, բայց լրիվ հոգևոր վիճակ էր, լրիվ հոգևոր ամեն ինչը կատարում էր հոգևոր վիճակով, այսինքն, այսինքն ինքը այսինքն բացառապես իմ հետ Տերը չէր խոսում, ինքը խոսում էր մենակ հոգևով էր իմ հետ առնչվում, իմ հետ հոգևով էր լրիվ այդ ամեն ինչը տեղ ունենում, ինքը ինչ-որ ասում էր հոգևով էր ասում, ես հասկանում էի, նույնը ես էի հասկանում, իրան ինքը ինչ-որ ասում էր, նույնը հակառակորդը ինչ ասում էր, ինքը ասում էր ճշտի վրա, ճիշտը պահելով, բայց վիրավորելով ու մահացու նետելով սենց ասեմ, օրինակ ինձ որ թուբը դրել էին, հետո այդ թուբը որ հանեցին, իմ կթերը փակ էր, այսինքն այնքան էին բան արել, այս կթերս վերք էր դառել, այն խովակները որ կթից մեջ էին, ես չէի կարող կթով շնչեի, աշխատ բերանով էի շնչում, որովհետև կթով ինչքան շնչում այդքան վերքը գալիս էր, ապել էր փակում, սենց ահա բան էր էլի, ու հետո որ թուբը հանեցին ինձ ու տանում էին բան, նորից հիվանդանոցի սենյակ էին տանում իմ բան, վերակենդանացման բաժինը, ու այդ ժամանակ Սոնայի հետ բան էի անում, ամեն ինչ է, FaceTime էի անում, ու Սոնան անդադ ասում էր, կթով շնչի, մեր նույնը Դավիթս էր ասում, կթով շնչի, բայց ես չէի կարող կթով շնչի, պետք փակ էր քիթս, բերանավը չեմ կարող շնչեմ, բերանավը պետա շնչեմ, որ դիմանամ էլի, բայց իրանք անընդհատ կրկնում են, կթով շնչի, թե չէ բան կլինի, հետո որ արդեն ջղայնացա բան արեց այդ պահին, ոնց որ Սոնայի բանի վրա ջղայնացա, չեմ կարողանում կթով շնչեմ բան, այն ժամանակ հակառակորդը ասում է, Սատանեն ասում է, տես ասում է, իրանք ասում են կթով շնչի, որ դու մեռնաս ասում է, իրանք չեն ուզում, որ դու ապրես, հատենց հոգևոր բաներ ասում, էլի ինքը հոգևոր է նետում, մարմնական ինքը ինձ ցավ չի պատճառ, ինքը մարմնապես ինձ չի կպնում, հասկանում եք, որ ասես հա, տես, ես մահացա, էլ որ մահացա հոգի է, արդեն հոգիս ինչ պետք է անի, Սատանա, մեկա հոգի եմ, մեկա ոչ մի բան ինքը չի կարող անի ինձ, բայց այտենց չի, ժողովուրդ ջան, քուր ախպերներս, այտենց չի, ինքը հոգեպես ահավոր տանջում է, ահավոր, այնենց է տանջը, որ դու մահում, ուզում ես մահանաս, մի վայրկյան առաջ կտրվես ամեն ինչից, ուղղը տանջատվի ու դու կտրվես այդ բոլոր բաներից։
Բայց չէր ստացում, բայց մահվանը չէի կա, որ մահանայի դաժե այդ վիճակի մեջ։ Դեր ինձ ասեց, վերջում ասեց, եթե ասեց քո ընտանիքը քեզանից հրաժարվի ասեց, քո երեխան ասեց, քո քեզանից հրաժարվի ասեց, դու իմ հետ կմնաս ասեց, ասի հա դեր, ասի կմնամ քո հետ մինչև կյանքիս վերջին վայրկյանները։ Ու այդ ժամանակ արդեն ես ցնցումների մեջ ընկա, որովհետև արդեն ինձ բան պետք անեին, սրսկեին, որ մահանայի ժամը դանդաղ մահա, ոնց ա կոչվում այդ իսկ։ Հա, քանվրդքի էին անելու, ու հետ կամ մեկ ու բան էին ասել, կամ քանվրդքի պետք անեին, կամ կոկորտիցած մեկ էի կողքիցս պետք ա ծակեին, ու ինչ իմանաս դրանից հետո ինչ կլներ, ինչ չէ, այդ վիճակից հետո էդի ոնց որ եթե ոնց որ կրկան վեր իրա վրա, էդի մի հատ ահով վիճակ է լինելու, էդի նույն բանը ոնց որ մահանայի, էդի ավելի չսոնան կարի այդ բանը ասի, բայց էդ որ արդեն շեյք եղա, պարկած տեղը, արդեն կյանքի վերադարձա, կյանքի որ վերադարձա, սատանան չկար էր, էդ վերջին ժամանակներս արդեն սատանանի մեջ ընդհանրապես գործ չէր անում, արդեն աչքիս որ բացում էի կյանքի մեջ էի, աչքիս աշատն էի մի վայրկյան շուտ փակեմ, որ նորից հետա տիրոջ ներկայության մեջ գտնվեմ, որովհետև ինքան քաղցր էր իրա ձենը, երկինք մալականների պես մարդիկ են սպիտակ մատնողները հիմնականում, բայց վան աղբեր գիտես ոնց էին մտնում, ոնց որ թագավոր էր մտնում, եթե գիտես ինչ իրաների վիճակով սենց, սենց իրանք մտնում էս բոլորի սենց առանձնի սենց մի հատ վեհմ էլի սենց, ամեն մարդ, ամեն հոգի իրան սենց գիտես ոնց էր զգում այդ մտողներից նկատի ունեմ, ոնց էս են փառավորյալ մարդիկ էին էլ իրանք, էդի մի հատ իրանել վիճակ էս, ասում եմ եթե ես դեր եթե կամիներ ես մտնեի այդ կյանքից, կյանքում դուրս չէի գա, ես որ մտնեի այդ դրից, ես ինձի հնարավոր չէ որ դուրս գայ ինդեից, որովհետև դուռը որ կար, դուռից մեջ լույս էի տենում, իրանք մտնում էին լույսը ու այդ լույսի մեջ գնում էին, արդեն չէին երևում, բայց երևում է ոնդե կյանք կա, ընդե է կյանքը, որովհետև ես գտնում էի այդ խավարի մեջ ու մութի մեջ, մութ չէր, խավար էր ավելի շուտ, խոնավ խավար էր, ու այդ մարդիկ բոլորը դրա մեջով էին հետում, խավարի մեջով էին հետում, դիքը սենց գերի պես, հազար միլիոներով սենց ժողովրդը հետում էին, ասեմ դաժե դրա մոտ մարդիկ կային սենց կանգնած ոսկի սենց ոսկիներով լիքը սենց են գիտես ոնց են ին թագավորական մարդիկ լինեն սենց մեշոկները են են մուսուլմանական սենց բաներ են գրխակներ են բանը այդ են այդ են այդ տեսակի մարդիկ էին որ սենց իրանք այդ ոսկիները բաները պատրաստել են փողերը գումանը որ գոնե դրան կողքը կանգնեն որ գոնե իրանք արժանանան դրան կողքը կանգնելու բայց դեր էլ չէր տալիս Հերի դուրը բացում էի, մտում էին դրանք, են հոգևոր մարդիկով, որ կյանքի գրքի մեջ գրած է իրանցում անունները։ Ես էլ եմ հոգոսրտով մկրտված, չերով մկրտված, բայց դերը չկամեցա, որ ես մտնեմ, որովհետև արժանի չէի, որովհետև արժանի չէի։ Տիրոջ ձայնը ինքան խաղ է, ինքան անենց խորդուրական չի, ինենց բան չի, դաժե մարդասպանը կամ բանը որ կար չէ, ինքան անենց անենց խաղ ա խոսում այդ հոգու հետ, անենց բանը խոսում այդ մարդասպանը ոնց որ իրան աստված ազգում այդ մոմենտին էլ, ինենց ինքը իրան սենց փրկված անձի տեղ ա, տեղ ազգում, բան, բայց էդի տենց չի, էդի տենց չի, պարզապես այդ ձայնի մեջ, այդ ձայնը, որ ասում ա մարդ ոնց կարող հավիտենական կյանք ապրի ու հոգնի աստծուց իրա ձայնից, էդի տենց չի, երբեք չեք հոգնի տիրո ձայնը լսելով անընդհատ, երբեք, Հավիտյանս տիրո ձայնը լսելուց հնարավոր չի հոգնի մարդ։ Ես այդ պահավոր մեկ հիշում եմ հիմա տունը, ես հավատացեք երեք շաբթի ես որ վկայություն էր արեցի ջահելին երիտասարդներին, ես մինչև հիմա 5 ժամ չեմ քնել, չեմ կարող քնել, որովհետև այդ աղավոր ինձ ցավը պատճառում, Աբրահամ ախպերս ամեն բան խոսալը, էդի մոմենտ նորից ենց վերստին հիշողություն էր գալիս, ու ես շատ աղավոր տանջում եմ էդ իրաձերը։ Թող Տերը փառավորվի։
Տերը փառավի։ Չեք պատկերացնի ինչ մեծություն է Տերը թե երկնքի թե երկրի վրա։ Ինքը դա չծնված, չծնված մարդ ու Աստվածն է։ Ուղղակի պետք է մենք լրջենենք մեր հոգևոր կյանքի մեջ շատ աղավոր լրջենենք։ Ասենց խաղու պարանելով, ասենց եկեղեցին մեկ-մեկ գալով կամ գալով չլսելով կամ գալով չիմանալով թե ինչի համար ենք եկել, այդ փրկությունը մեր համար չի։ Դա հնարավոր չի, մարդ դրանով փրկվի, որովհետև ես նույնն եմ եղել, ինչ որ ահավոր եմ եղել, ահավոր եմ եղել։ Տերը չի կամեցա, որ ես մտնեմ երկինք։ Ինքը մեր խոսում էր, շատ խաղ էր խոսում, շատ անուշ էր խոսում, որ դու կոմը սենց լավ ես ասկում, էլի սենց դաժե տասնորդի խոսակցում, սենց ես ուզեցա պարտանամ սենց գլուխով, համ սենց, որ իմ կինասի մերեխեն տասնորդը տալի եկեղեցում, բան սենց ոնց որ լավ զգա, էլի այդ մոմենտ սենց աստու առաջ ոնց որ ուզենաց գլուխով, բայց դա դատարկությունը էլի լերի, դատարկ մարդու դատարկ մտածում, ուրիշ ոչի բան։ Տերն այսպես մի անգամ սենց իր հոգով ունեց մի հատ ինձ սենց ամաչացրեց, որ սենց չնայած ես ընդ երկնքում միշտ ամաչած վիճակում եմ տիրոջ լույսի տակ, միշտ չես կարա աչքերի մեջ նայես տիրոջ, չես այդ հոգևոր կարգավիճակը չունեի, եթե ես ունենայի այդ բարձրագույն վիճակը, ես կարա այդ տիրոջ աչքերի մեջ նայի, բայց ամաչում էի, գլխս միշտ կախում էի ու ամաչում էի ահավոր ձևի, այդ վիճակը շատ ահավոր է, որ դու մեղքերի մեջ ես ու մեղքը գիտես ոնց է Տերը ինձ հիշացնում, սենց անհատական մեղք չի հիշացնում քեզի, որ դու նայես մեղքը գործի, այս մեղքը գործեցիր, էսի արեցիր, այն արեցիր, ինքը գնդով այդ դառնա մի հատ գունդ քո մեղքը, այդ գունդը, ու այդ գունդը քո մեջն է, ինքը այդ գնդով է, այդ գունդ մեղքով ինքը բան էր անում, ինքն էր որոշում, էլի հասկանում ես, ինքը ամեն ինչ գիտի, ամեն ինչ ձեր մանրամասը, ամեն բան գիտի ձեր կյանքում, ամեն բան, դաժե ինչ-որ չգիտեք, ինքը կարա ձեզ հիշացնի, այդ աստիճանի ինքը զորավոր մեծ Աստված է, բայց ասում եմ, նույն Սատանանը ձեզ լավ գիտի, որ ձեզ ամեն ձև կարողա ձեզ օգտագործի, ամեն ինչ անի, որ դուք ընկնեք, ամեն բան, ես հիվանդանոցից հեռել եմ, մինչև հիմա նույն ձերի հակառակորդը ոչ թե արտնակնապես կամ ինչ-որ ոնց որ ես պատկերացնում, ոնց որ ես բան էի անում, անիչա, իր հետ խոսում էի կամ, էլի հոգեպես, Սատանատել է ես հոգեպես ապել, այտենց հոգեպես է այդ խոսակցունը, ոչ թե ինչ-որ սենց լեզո խոսակցուն էր, բայց հիմա է ոգ մեկ ես զգում եմ, որ ինչ-որ մի բան եթե իմ կյանքում ինչ-որ մի բան լինում է, էլի հակառակորդը, հակառակորդի ներկայությունը ոնց որ զգում եմ, էլի օրինակ մեկ-մեկ տարի ճղանում եմ ես իմ վիճակից, անկախ ինձանից այդ ճղայնությունը գալի իմ մեջ, որ ինչի համար, էլի սենց այս վիճակը, չնայած փակ տիրոջը, որ այս վիճակը ինձ բերես, որ այս կյանքում լինես ամեն ինչ, ոչ թե ես այս վիճակով բարձանամ երկինք, այլ ես մաքրված գնամ երկինք, որպեսզի կարանամ այդ դռից ներս մտնեմ, իմ երազանքը կյանքի մենակ դա է, որ ես այդ դռանից կարանամ ներս մտնեմ, ու այդ անդհատ, որ ես վիճակում պատկերացեք, ես արդեն քանի ամիս ասենց կարավատի վրա, ասենց անդհատ նստած, պարկած, ու անդհատ անկախ քեզանից ներվանանում, ես ճղայնանում ես ու հետի հակառակորդից է գալիս, որ էլի ոնց որ սենց մտկերան հետում իմ վրա, որ ճղայնանում եմ անկախ քեզանից, չի գիտեմ, կաղապատայի զանգեմ Սոնային, գործի տեղ լինի, ինչ որ ասեմ Սոնա, բայց էլի փակ տիրոջը, հետո որ ժամանակ էլի խաղաղում եմ, հանգստանում եմ, աղոտք եմ անում, տենց, բայց հետաքրքիր գիտեք ինչ է, որ երկնքում, որ լինում ես այդ վիճակում, աղոտ չես կարող անես, այդ վիճակում ես գտնվում էի, որ այդ մեջ տեղ որ գտնվում էի, որ դատարկ ասում եմ, դատարկ մի հատ զրոյական վիճակի մեջ էի, ու վախը մեջ ես, Այն ժամանակ քո մեջ ոչ թե աղոտ կա դառնում, այլ այն ժամանակ քո մեջ վախն առաջ գալիս, ու դու սպասում ես, անհատ մեջդ սպասում ես, թե դու ինչ պետք է լինես, էլի, հետագա քայլը ի՞նչ է քո, ո՞ր է քեզ սպասում այդ վիճակին, որովհետև ոչ մի լավ բան չես տեսնում այդ վիճակին, որովհետև գիտես, որ վատ վիճակի մեջ ես ու ամեն ինչ վատ է լինելու վերջդ։
դրա համար միակ բանը որ կա այսին եղբայրներ քույրերս ապաշխարությունն է պետք ապաշխարենք ամեն օր ամեն օր ապաշխարությունն է պետք մենք մեզ մեզի պետք է մի հատ վերստին նայենք մեր քայլերը մենք պետք է նայենք մեր խոսելա գերբը մեր պետք է մի հատ ամեն ինչ պետք է ասենք լինի տիրոջ խոսքի մեջ մեր կյանքը պետք է լինի տիրոջ խոսքի մեջ թե չէ ոչ մի լավ բան չի սպասում հավատացեք գործերով չի քննվում ոչ մի բան վերջին որոշումը որոշողը Տերն է ու փառավոր է մեր Տերը բարիա ու ճշմարիտ ու ճիշտ դատողը Տերն է ամեն բանի վերջը Տերն է տիրոջ լույսն է այս թող տիրոջ անունը փառավորվի որ Աստված հնարավորություն տվեց մեզ այս իրավիճակի մեջ անցնելու իրապես էսի շատ կարևոր փորձություն էր թե մեր ընտանիքի համար ու կարամ ասեմ նաև եկեղեցու համար որովհետև մենք ես անձնապես գացի եկեղեցու կարիքը ես գացի իմ եղբայր քույրերի աղոթքի կարիքը ու փառավորվի Տերը որ այս ճանապարով իր խոսքը ավելի ամրացրեց ու ես ուզում ասեմ մի բան որ մեր Աբրահամ եղբայրը որ մի նայք որպես հոր եղբայր, մի նայք որպես բարեկամ, խազեմ, մի ամաչեք, իրան նայք որպես հոգիրով հողիք, իրա հետ չպեք որպես հոգևոր մարդու, որոտով ինքը շատ մեծ բան անում, շատ մեծ բան, կարղապատայի ամաչեք, կարղապատայի չխոստով անվեք, արհամարեք խոսքը, չսիրեք, բայց սխալ գործեք։ Մեր Աբրահամն աղբորը ընդունեք, որպես ես հովեք հոգևոր հովիվ, ու ընդունեք իր ասես բոլոր խոսքերը, ու հետև ամեն ինչ տիրոջից է։ Ու այդ նեղ դժվար օրին Աբրահամ եղբայրը շատ մեծ գործեր արել իմ ընտանիքի կողքը կանելով, նույնը Գևորգ եղբայրը, էլի շատ պապական, պապուպես, հայրական հոգևով միշտ ուղղությունացույց տվել ամեն բանի մեջ ու Աստված ձեզ շատ օրհնի Աբրահամ աղբիր, շատ փառք տիրոջ է։ Ու այդ ասեմ, որ առաջի պահը, որ Գոքորին հիվանդանոց մցրեցին, ես առաջին կարամ ասեմ հոգուս ճիչերն էր, որ Տեր ջան իրան որովհետև ինձ թված, որ ինքը մահվան ա գնում, ասի Տեր ջան իրան անապաշխար չտանես, խնդրում եմ, ու տիրոջ այդ մեղմ ձայնը, ոնց որ Գոքորն ասում շատ մեղմ ա խոսում, ասեց ես իրան անապաշխար չեմ տանի, ու այդ խոսքի վրա հիմնվելով այդ երկու ամիսը, որ ինքը 49 օր ու գումարած թե առաջից, թե հետևից երկու ամիս ընդհանուր, այդ կարամ ասեմ այդ օրերը այդ խոսքի վրա է հիմնված ու մի օր այդ օրերի մեջ, որ ասում եմ ամեն օր Տերը խոսքով, իրա խոսքով խոսում էր, ամեն օր այդ օրվա համար խոսք ուներ ասելու, մի օր ուղակի երեկոյան ժամին Տերը սրտից դրեց, որ 23 սաղմոսը գրեմ թղթի վրա, ես ճիշտն ասած չհնազանդվեցի, ասեցի լավ վաղը կգրեմ ուշ արդեն, անցա որոշ ժամանակ նորից խաղաղությունով ասեց վեր կաց ու գրի այդ տողերը, նորից ասեցի լավ վաղը կգրեմ, որ տեսա Տերը երրորդ անգամ խաղաղ ասեց, ասի չես Տերոջից ա վեր կենամ գրեմ, գրեցի, ուզեցա թուղթը ծալեմ, Տերն ասեց մի ծալի, տենց բաց դիր գրքիդ վրա, ավետարանի վրա, տենց բաց դրեցի ավետարանի վրա, ու աղոտ քարեցի պարկեցի քնելու, ժամը չեմ իմանում այդ ժամանակ քանիսներ, բայց գիշերվա կեսին անհանգստություն եկավ վրաս, դող եկավ վրաս, ու ոնց որ տիրոջ ձայնը ասում ասի վեր կանամ, տակ բան կցեմ վրես, տիրոջ ձայնն ասում ա վեր կաց, ես ասում եմ լավ հեսա, հեսա, երևի պայքարի նման ինչքան ժամանակ էր ես այդ պահին չիմացա, բայց հեռախոսի զանգից արթնացա, վեր կացա նայեցի ժամացին, ժամը երկուսնա, ու իմ տեսա որ արդեն հիվանդանոցից ա, վերցրեցի, նրսը ասեց որ ձեր ամուսինը սիրտը կանգնել ա, մենք երկու րոպե CPR ենք արել, արհեստական շնչառություն, ու հետ ա եկել, հետո սկսեց բաներ բացատրել, ես արդեն չէի լսում ինչ էր ասում, իմ ուշքը միտքը մենակ վերջնական իմ հարցներ, խոսած վերջացեց ասի հիմա ինքը ոնց ա,
ինչ վիճակի մեջ է, ասաց հիմա ինքը ստաբիլ վիճակի մեջ է, ասի որ ժամին այդ եղել, ասաց 2 ժամ առաջ, ժամը 12-ին։ Ես այդտեղ հասկացա, որ Տերը զարթնացնում էր ինձ, արթնացնում էր, ես ուղակի չէի լսում։ Հաջորդ առավոտ վերկացա, ասաց ես հաստատ կգնամ հիվանդանոց, ուզում ա իրանք թողնեն թե չթողնեն, ավրաս մակարվով լինի, ինչով լինի, պիտի մտնեմ ներս։ Թուղթը վերցրեցի, եղբայրների հետ խոսացի, Աբրահամ եղբայրը հենց միանգամից համաձայնվեց գա, գնացինք, չթողացի ներս մտնեինք, մի խոսքով երկար զրույցից հետո այդ թուղթը ծալած, այդ ներսին ասեցի, ավակ ներսներ, ասեցի, խնդրում եմ գոնե այս թուղթը փոխանցեք իրան, իհարկե իրանք է զարմացան պատճառը, բայց Աբրահամ եղբայրն էլ ասեց, տվեք աղոթենք, յուղով է լոծեց թուղթը, ու ասեցի, խնդրում եմ իրա ձեռքի մեջ դրեք, ինչպես որ կլինի, ձեռքը բարձր կլինի ափի մեջ, ցածր կլինի ափի տակ, մի խոսքով տարել էին ձեռքին թեյփ էին արել կայտ, իզալենտով կպցրել էին, այդ ամբողջ ընթացքում այդ թուղթը իրա ձեռքին ա եղել, ամբողջ ընթացքում։ Այ մի հատ Հիսուսի գլուխը կար, ասես փոքր արցանիկ էր, հետի այդ ներսեն ասեցի դուր ինձ էլ այդ բանը, ասես հասկացեցի, դե ժամանակ չէի կարող խոսել, ասի ասես մաթո բան, գորթուբը դրել են, ես խեղդում չէի կարող ընդհանրապես խոսել, ասես ասեցի, ասի հատ դուր, ասես ամեն մի ձեռ ասես էր, ամեն մի ձեռ ես էր, այսենց, այսենց, բայց հետո կորան երկուսն էր մի անգամից, տենց, եվ զարտա դրա համար, չգիտեմ, ինչ վիճակ էր իմ մոտ, բայց փառավոր Տիրոջը, փառք հաղթանք մեր Տիրոջը, ամպեմ էլ, չէ, չես կարում կան չես, այն ժամանակ չի ստացում, ուղակի չի ստացում, մեր եկեղեցուց այն կառնավորի ժամանակում, որ խոսացնում է, ոչ մեկ չէր պատասխանում ինձ, ոչ մեկ անխատիր չէր պատասխանում, գնում է մոտենում է հոգիներին, որոնք չեմ ուզում ասեմ անուններ, ասում է, չեն խոսում իրան, կանոնում են ու չեն խոսում իմ հետ, հետո մտածեցինք Սոնա հետ, որ ասում ենք ես ինչ ա բան, հետագայում էլ ես արդեն կյանքի մեջ, մեզ դա հակառակորդի բաներն էին էլի, մարդիկ էին ըստ երևույթին, թե չխիպտի չխոսան, ես մտածում եմ հիվանդ է, ի՞նչ են խոսում իմ հետ էլի, հար հիմա էլ լավացել եմ, ինչի համար իմ հետ չեն խոսում, բայց չեն խոսում, ու հարցերի տարի չեն խոսում, ոչ հիմա չեն ասում, ու նույն էլ աղոտքը, ինչ անում եք ես կյանքի մեջ արեք, երկինք տեղափոխվակ մոռանում եք ամեն ինչ, ընդե աղոտն էլ մոռացեք, ընդե Տիրոջ ներկայությամբ ու Տերը կորոշի դու, կմտնես երկինք թե չես մտնի, վերջին խոսքը Տիրոջինն է, եթե մտեր ասեց, տանում ես սենց, քեզ անզում ես արդեն Աստծուն, եթե դու Աստծուն ես, Աստված կընդունի քեզի, հիմա առած այդ բոլորը կեղտոտ ապրած կյանքի վիճակը, վիճակը, ես տենում էի հետ մի մումիտին, բայց Տերը որոշեց, որ ես կենթանի մնամ, սաղ մնամ, հետ շանսը տվեց։ Փառավորվի Տիրոջ անունը, որ Աստված ոչ թե իրան բերեց անդհամալույց վիճակով, որը որ վերջնական արդյունքում այդ էր, իրանք ասում էին, որ ոչ մի հիվանդ, այս հիվանդությունով հիվանդ, կատարյալ առողջ հետ չի գալիս, կամ պետք է մահանա, որովհետև էր իրան ստատիստիկան ցույց տվել, կամ եթե կենթանի մնա, պետք է vegetable ընչի, ասում ասենք, ոնց որ անգիտակից վիճակում լինի, առանց շարժվելու, հիմա ինքը որ էս վիճակում ա, ուղղակի Տերը փառավորվի, ինքը կարողանում ա քայլի, փայտով քայլում ա, իսկ այդ ժամանակ ինձ ասում էին, որ կամ պետք է ես իմ համաձայնությունը տամ, որ իրան դանդաղ հանգիստ մահացնեն, քնացնեն, կամ պետք է համաձայնություն տամ, որ իրան կոկորդից ու ստամոքսից ծակեն, որ 10% էր իրանց գարանտիան, որ ինքը անգամ այդ վիճակում կարա ապրի, թե չէ, կոկորդը ծակված, այդպես կամ պարկած կամ կալյասկայի մեջ, ու ասում էին ինքը չի կարա, ոչ մի գիտակցություն չի ունենա, ինքը իրա անձը գիտակցելու, որոշումներ կայացնելու,
կամ ասենք ինչ որ ոչ մի բան ինքը չի կարա անի։ Ու այդ պայմանն էին դնում։ Դրա համար ոնց որ որոշումը պետք է ու այդքանի միջից լավագույն պայման է էներ, եթե մարդը տիրոջ վրա չվստահի, լավագույն պայմանը ուղղակի խաղաղ իրան ուղարկելն էր, որովհետև ոչ մի սիրելի մարդ չի ուզի իր սիրելին տեսնի այդ վիճակում, ու այդ ահավոր պայքարը որ կար, ուղղակի Տերը փառավորվի, Աստծո անունը թող փառավորվի, ես ուրիշ բան չունեմ ասել, մենակ գիտեմ, որ Հիսուսը հրաշագործ է, Տերը մեզ ոչ թե մենակ հոգևոր կյանք ատվել, այլ մեզ մարմնավոր կյանքի մեջ էլ մեզ Տերը կատարյալն է տալիս, լավագույնն է անում, կիսատը չի անում, լավագույնը անում։ Ժամանակը մամայի պատճառը ժամանակը կար։ Ու մաման է, որ մահացավ, ոչ մաման գիտեր, որ Գոքորը հիվանդանում է, ոչ է Գոքորը գիտեր, որ մաման մահացել է։ Այդ ժամանակ մեզ ժամանակ էին տվել, մեզ օր էին տվել, այս օրը պետք է պարտադիր ասեք, ինչ եք ուզում, պարտադիր ասեք, էլի եղբայրների հետ, Աբրահամ եղբոր ու Գևորգ եղբոր հետ խորհրդակցելուց հետո եղբայրներն ասեցին, ժամանակ ուզի։ Որ ժամանակը ուզեցինք, իրանք ասեցին հենց այդ բժշկի հետում հետ, որ ես խոսեցի, ասեց, լավ, այդ ժամանակը մենք ձեզ կտանք, այդ 5 օր ժամանակը, բայց այդ ժամանակում մենք բոլոր բուժումները կընդհատենք, իրան մենակ ստաբիլ կպահենք, բոլոր դեղերը կընդհատենք, ու այդտեղ միշտ այդ խոսքը Տեր Դավիթի տղայի սրտին դրել էր, որ այնտեղ որտեղ որ մարդու գործը վերջանա, Աստծո գործն է սկսում։ Այդ օրը, որ բժիշկը ասեց, օքեյ, մենք բոլոր ամեն ինչ կդադարացնենք, արդեն մեր հույսը ամբողջությամբ դրեցինք տիրոջ վրա, այդ օրը հենց այդ որոշումը ասեցինք 5 օրվա ժամանակի, աղոտք արեցինք ու հենց այդ օր Աբրահամ եղբայրն էր FaceTime-ով մեր հետ աղոտք էր անում, մենք տեսանք, որ Գոքորի մարմինը սկսեց թփրտալ, ու դրանից հետո արդեն սկսվեց, երբ որ արդեն ասեցինք համաձայն չենք, որ դուք իրան սրսկեք, որ մահանա, ուրիշ տարբերակ մեզ չեք թողնում, արդեն մյուսը մնում ածակելը, ասեցինք անենք, երբ որ իրավիճակը ստաբիլանա, ու իրավիճակը չէր ստաբիլանում, ավել էր վատանում, անընդհատ վատանում էր, ոչ մի կերպ իրավիճակը չէր ստաբիլանում, որ իրանք տանեին ու այդ գործողությունը կատարեին, ու այդտեղ արդեն աղոտք գնաց, որ Տեր ջան, դու մի հատ մեկին բեր, բժիշկ կամ նրս, ով որ կլինի, որ քո կամքը կատարի, նենց մեկը, որ քո ուզած անի, ոչ թե անի, որ ինչ-որ իրավիճակն է թելադրում, այլ ինչ-որ դու ես ուզում, ու այդ ժամանակ մի հատ բժիշկ, երիտասարդ բժիշկ էր, զանգեց Դավիթին ու ասեց, ես ուզում եմ, որ քո պապան ապրի, ու ես իրան ուզում եմ շանս տամ, չեմ ուզում ծակեմ, ու այդ օրվանից, այդ խոսքից սկսած, ու մենք համոզվեցինք, որ դա հենց տիրոջից ուղարկված բժիշկն է, այդ օրվանից այդ բժիշկի, չգիտեմ, խոսքով, ոնց որ բոլոր նրսերը արդեն այդ բժշկին էին հնազանդվում, ինչ որ ինքը ասում էր, այդ էին անում, ու արդեն սկսեցին Գոքորի մոտ շնչառական փորձարկումներ անել, ապարատն անջատում էին, որ ինքնուրույն շնչեր, առաջի 2 անգամը 1.5 ժամ, 2 ժամ շնչեց, 3-րդ անգամ արդեն այդ փորձարկումի ժամանակ արդեն 2 ժամ շնչելուց հետո ապարատը անջատեցին ու արդեն շարունակական, հենց աչքը բացեց, առաջի խոսքը, որ ասեց, դուք չեք պատկերացնում, թե ինքը ինչքան մեծ է, ինքը բոլորի Տերն է, ու այդ խոսքը, որ ինքը ասեց, ինքը անգամ չծնվածի Տերն է, այդ լույսը, այդ դուռը, ես պետք է մտնեի այդ դռնից, այդ իր խոսքերն եմ ես հիմա ասում, ինչ որ ինքը ասեց. Հարկ Տիրոջ, դե համ ասում են դուք բոլորդ իրանել եք, ես երազել եմ այսենց տենամ, այսենց բոլորի, այսենց, ընդե որ հիվանդանությում պարկացեց ու անասում էր, այդ հոլ եմ եկեղեցին ենց վիճակ էր իմ մոտ գալիս, որ սենց երազ էր էլի, հասկանում ես, որ ես գտնվեմ նորից եկեղեցին, բայց Փառք Տիրոջ, Տերս ողորմած է, ողորմած։ Հաճա։ Եկեղեց աղոտքը, ես ընդհանրապես բոլոր աղոտներն էի զգում, գիտես ոնց էի զգում, սենց, հիմա որ ես խոսքի աղոտք էի անում, դե պարկած արդեն գիտակից վիճակ էր մոտես, արդեն զարթնած վիճակ էր, ոնց որ սենց, ընդհանուր սենց, ոնց որ խորով սենց, ընդհանուր, սենց, ոնց որ մենակատար երկի, հետևից խորը երկի չէ,
Այդտենց ոչ որ այդ խորը իմ հետ ընդհանուր աղոտ էր անում։ Ու այդ խորը դուք էիք։ Այդ խորը դուք էիք, իմ եկեղեցին էր։ Բոլոր հոգիները, որոնք աղոթում էին իմ համար, ես գում էի ընդհանուր, ընդհանուր, այսինքն գում էի, որ իմ համար աղոթքը տեղի ունենում։ Ու Աստված ողողմեց, Աբրահամ ախպեր։ Աստված ողողմեց, փարդ իրա չես։ Օրդնյալ լինես իմ հայր, օրդնյալ լինես իմ Տեր, իմ Փրկիչ, իմ Աստված, շնորհակալ եմ քեզանից, իմ Տեր, իմ անձ, օրդնյալ լինես, փառավոր իմ Տեր, փառավոր իմ Աստված, փառք ես, Տեր, մինչև կյանքիս վեր փառք են տալու քեզ Տերը, որովհետև դու ես փառավորը, Տեր ասած, դու ես փառքը իր արժանի իմ Աստված, շնորհակալ եմ քեզանից, իմ գանձ, իմ Աստված, Տեր, օրդնյալ լինես հայր, օրդնյալ լինես Տեր, իմ Սիսուս, որդի մեր եկեղեցին ու ինպես Տեր ասված ինք ու եղբայրներից Տեր ասված, որոնք անհրաժեշտ պաշտում են քեզ Տեր ասված, հարես են քո դուրը Տեր ասված, իրանց սպասելքը քեզանից է, իրանց հայացքը դեպի դու ես Հիսուս Քրիստոս, ողորմություն արա Տեր ասված բոլորիս Տեր ասված, ինձ իսկ սկսած ողորմություն արա Տեր ասված, քո ողորմության կարիք ունենք Հիսուս ջան, փառք ես, փառք ես, փառք ես իմ Աստված, փառք ես Հիսուս, օրդնյալ ես Տեր ասված, Սուրբ Հոգով կապի բոլորիս Տեր ասված, բոլորիս սրտերին Տեր ասված, սրտերից լարերին կապի Տեր ասված, ու ողորմություն արա Տեր ասված, օրդնի փոքրտի Տեր ասված, որպեսզի ունենա կյանք եւ առավել եւս կյանք Հիսուս Քրիստոս, քո հետ միասին փառք Տեր ասված ապրենք հավիտյանս հավիտենից, դու ես Տերը, դու ես փառքը, դու ես Աստվածը մեր միակ Փրկիչ Աստվածը, օրդնյալ ես Տեր ասված, օրդնյալ ես Տեր Հիսուս Քրիստոս, փառք ես, փառավոր ես, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։